պատկերը, թե կգմսն էին դուք ի վերջո հավաքակի հետ միասին հրահանգ իջեցրել եք պատուհանների ցանցապատման հետ կապված, որտեղ այդպիսի խոսակցություններ կային, որ պետք է դպրոցներում ցանցապատվի մոծակների Ուրեմն ընդհանուր առմամբ համավճարական իրավիճակը ավելի հանդարտեցման ուղղությամբ է գնում, լսվում է, հա՞։ Լսվում է։ Այո, այո։ Հանդարտեցման ուղղությամբ է գնում, եւ մենք վերջին մեկ շաբաթվա ընթացքում արդեն իսկ նկատում ենք զգալի իջեցում, թե ուրեմն թեստավորման հետ կապված վիճակագրական տվյալների եւ թե նաեւ դրական արդյունքների, ինչը նաեւ մեր կողմից ներկայացվել էր, որ սեպտեմբերի վերջ հոկտեմբերին մենք կտեսնենք նվազում։ Այս առումով ասեմ, որ ընդհանուր աշխատանքները շարունակվում են դեռ, եւ մեր կողմից մարզային այցելությունները եւս կշարունակվեն, եւ ոչ միայն կապված հենց Նեոսան տենդի, այլ նաեւ կարմրուկով պայմանավորված մենք ունենք հիմա շատ լավ վիճակ, որ մեր վերջին 3 շաբաթվա ընթացքում գրանցել ենք միայն բերովի դեպքեր, այսինքն տեղական բոլոր բռնկումները, այսպես ասած, արդեն մարվել են, բայց պիտի աշխատանքները շարունակվեն, որ ունենան այդ բերովի դեպքերից հետո նաև տարածում, եւ ընդհանուր առմամբ գիտեք, որ առաջիկայում գրիպի սրացման սեզոնն է, ես ուզում եմ առիթը օգտագործեմ, նաեւ ուրեմն խորուր տամ, հորդորեմ, որ բոլոր ռիսկի խմբի քաղաքացիները դիմեն պոլիկլինիկա եւ պատվաստվեն գրիպի դեմ ճիշտ ժամանակ։ Այո, հասանելի է, այս պահին արդեն պոլիկլինիկաները ունեն էսկալացիական նեղոցի տենդի մասով։ Ես ցանցապատման հետ կապված կիսատունն եմ։ Ես նախ պատասխանեցի, ես ասում եմ մարու գնում են դեպի մարման, դուք ասում եք կա էսկալացիա։ Ա, չլսեցի, դնալ։ Տիկին Ավանեսյան։ Ներեցեք, ցանցապատման հետ պատասխանեցի ձեր հարցին, որ աշխատանքները նաև հակահամաճարակային կանխարգելման արվում են եւ շարունակվելու են։ Ներեցեք, հրահանգ հստակ եղել է ԿԳՄՍ-ի, որ ցանցապատման աշխատանքներ կատարվեն, թե ոչ։ Նախ ցանցապատ չէ, խորհրդատվություն։ Նախ հրահանգը չի կարող վերաբերվել կանխարգելիչ մեկ կազմակերպությանը։ Մոծակները չեն ընտրում, չէ՞, ուղիղ դպրոցները։ Դա վերաբերելի է ընդհանուր առմամբ հակահամաճարակային միջոցների կիրառմանը, կլինի դա դպրոց, կլինի դա մանկապարտեզ, բնակարան, վարչական շենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Տիկին Ավանեսյան, այսօր Արցախի Հանրապետության դեմ ցանցաձեռնված պատերազմի մեկ տարին է գրանում եւ ցույց հա ավելի որ ադրբեջանի քաղաքներին ունեցա կառավարության միջի ընթացքում դեպի մեկ անդրադարձ չեղավ այս օրը եւ ընդհանրապես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ հաջորդը որպես քաղաքացական պայմանագրի վարչության անդամ Նախ ասեմ, որ արտաքին գործերի նախարարության կողմից այսօր իսկ հրապարակվել է ուրեմն մանրամասն անդրադարձ եւ ուրեմն կարող եք ծանոթանալ, եւ երկրորդը ինչ է կատարվում իմ մեջ, ինչպես բոլորիս մեջ կատարվում է ցավ եւ նաեւ բարդ էմոցիոնալ իրավիճակ։ Կուզեիք Արցախը մերը լինել, հանձնված լինել Ադրբեջանին։ Ես անգամ հարցը համարում եմ ոչ կորեկտ տվյալ։ Շատ շատ գեղեցիկ ձևով նորմալ է, որ այսօր այցելել Երևանը։ Ես չլսեցի ձեր։ Ինչու իշխանության ներկայացուցիչները չեն այցելել Երևանը։ Այսինքն ինչու՞ն է հարցը։ Այսօր վաղը 3 աշխորան այցելել։ Որ օրվանը վերաբերում։ Երբ որ գտնում են, որ հարմար է, որ պահին ով գտնում են հարմար է, արցելում է Երևանը։ Ավանեսյան, կներեք, ձեր իշխանության կողմից Արցախ Ադրբեջանին հանձնելը սիրուն է, իմ հարցը տգեք։ Որն է տգեք, ասեմ, կուզեիք Արցախը լիներ մերը։ Ես պատասխանեմ։ Գեղեցիկ հարց եմ տալիս։ Ոչ, հարց եմ գեղեցիկ։ Ուրախ, ուրախ եք, որ Արցախը հանձնեցիք Ադրբեջանին, ասենք հարցն է, սա ավելի տգեղ է երևի։ Կուզեք ենք հարցնել։ Աղազան քալ գիտեք, որ այս ծննդատունը նպատակ ունի քաղաքապետարանին հանձնված է կոնցեսիոն կառավարման, գիտեմ, որ բավական մեծ խնդիրներ կան, ուրեմն կառավարչի հետ կապված, եւ կխնդրեմ նաեւ իրենց մեկտոն մանրամասների մասը։ Հիմնադիրը եւ կառավարիչը քաղաքապետարանն են, իրենք շատ ավելի մանրամասը եւ առիչ կպատասխանեն։ Տիկին Ավանեսյան, ես նկատեցի, որ ձեր մեքենայի հպետ համարանիշները փոխված են օպերատիվ է դրված, ի՞նչն է պատճառը։
չգիտեմ, գրեք աշխատակաց կպարզաբանեն։ Ո՞վ է որոշում նման հարցերը։ Ես չեմ։ Փողարկման խնդիր կա, որ չիմանան։ Ես այսօր փողարկված եմ, Վահե ջան։ Չէ, դե դրա համար զառանում եմ դուք։ Երբևէ։ Դե քանի որ երբևէ փողարկված չեք եղել, դրա համար հետաքրքիր ինչու է ձեր մեքենայի համարանիշները փոխված։ Ասացի զանգեք աշխատակազմ կպատասխանի։ Պիտի նավայսան առողջապահական ապահովագրության առաջի փուլի ներդրումը կարծես թե ժամկետներից հետ ընկավ։ Ինչ փուլում է հիմա այն գտնվում, ազգային ժողովը չի գնացել եւ երբ կգնա, եւ նաեւ գիտեք որ կառավարությունից են նաեւ ասում որ վիզաների ազատականացման հարցն է կապվում այս թեմայի հետ։ Այո, եւ փաթեթը ինչպես նշել էի, աշխատանքային կարգով վերջին 2-3 ամիսների ընթացքում մեծ փուլ անցավ, շրջափուլ անցավ, այն ավարտվել է եւ հիմա գտնվում է արդեն ուղարկվել է կառավարություն եւ սպասում ենք, որ պիտի կոմիտեում քննարկվի եւ դրանից հետո կառավարության հավանությունը արժանանալու պարագայում արդեն կգնա ազգային ժողով։ Մեր կողմից իհարկե ընդհանուր ապահովագրության բարեփոխման որոշ կտորներ նախապատրաստական եւ որակի մասով ստանդարտների ներդրման մասով այս աշխատանքները արդեն իսկ իրենց գործարկման փուլում են գտնվում, բայց փաթեթ օրենսդրական այս պահին կառավարությունում է։ Սա վերաբերում է միայն առաջի փուլին, այսինքն սոցիալապես փոցելի խավի առողջապահական ապահովագրության փաթեթում ներառված են բոլոր փուլերը, կարգավորումները վերաբերում են բոլոր փուլերին։ Ընդհանուր առմամբ 3 տարվա ընթացքում պետք է ներդրվի, բայց առաջին փուլը այո վերաբերվում է միայն այսօր պետական պատվեր ստացող եւ սոցիալական խմբերում ներառված մեր քաղաքացիներին ապահովագրել։ Տիկին Ավանեսյան ապահովագրել։ Պատճառը ո՞ն էր, որ ավելի ուշ եկավ։ Հապաղման պատճառը ո՞ն էր, որ մի քանի ամիս ուշ եկավ։ Որովհետեւ շատ մեծ աշխատանք է արվում նաեւ համաձայնեցումների, մենք լայն քննարկում ենք ունեցել թե բժշկական կենտրոնների, թե պացիենտների ասոցիացիաների, թե մասնագիտական խմբերի եւ ասեմ, այն գիտեք, մեկ օրենքի նախագիծ չէ, այլ իրենից ներկայացնում է լայնածավալ մոդել մշակված եւ այո, շատ ավելի շատ ժամանակ է պահանջվել, որպեսզի մենք հնարավորինս ճշգրիտ գծագրենք այն ձևը ապահովագրության, որը մեր կարծիքով լավագույնը կծառայի մեր քաղաքացիներին։ Մի համատական տանենք։ Ես անընդհատ տերում եմ օրինակ Վրաստանի, օրինակ Ռուսաստանի, օրինակ իմ օրակույրը Մոսկվայում բնակվող, ասում է, որ այնտեղ ինքը շատ գոհ է այնտեղի բուժողությունից, որովհետև այդ ապահովագրական փաթեթը պետությունը նախիր փոխարեն վճարում է եւ այդ փաթեթի շրջանակում ինքը լավագույն բուժողությունը ստանում է Մոսկվայի ցանկացած հիվանդանոցում։ Հիմա Հայաստանում հերիք չի, դա չի ներդրվել եւ դեռ ընթացքի մեջ է։ Մի բան էլ, դեռ էլի պետությունը, այսինքն քաղաքացու վրա է բեռը ընկնում, նույնիսկ այն սոցիալապես որոշակի այլ խավերի, օրինակ թոշակառուների, մյուսների համար էլի ոնց հասկացա, էլի մենք պետք է ինչ-որ չափով վճարենք։ Հնարավոր չի պետությունը իր վրա վերցնել այս ամեն ինչ, օրինակ վերցնենք ոչ դեմոկրատական Ռուսաստանից։ Ուրեմն տեսեք, մեր փաթեթում ամրագրված է, որ նույն թոշակառուների ձեր կողմից նշված խմբի ապահովագրումը իրականացվելու է պետական միջոցներից եւ այո, պետությունը իր վրա է վերցնելու այդ ֆինանսական բեռը։ Հաջորդիվ իմ հենց նշած նպատակը ապահովագրության ներդրման ձեր ասած ռիսկերը վերացնելն է, որպեսզի անձը չունենա ֆինանսական խնդիր, երբ որ առողջապահական ծառայության կարիք ունի։ Այո, մեր նպատակն էլ է, որ մեր քաղաքացիները ապահովագրված լինեն եւ երբ որ ունեն կանխարգելման, սկրինինգի, հետազոտման, վիրահատության կարիք, ստիպված չլինեն այդ պահին վճարեն, այլ փոքր վճարումներով ապահովեն, որպեսզի հիվանդանալիս մտածեն միայն իրենց հարազատին խնամելու մասին։ Ռուսաստանում դնունից դա է անվճար։ Օրինակ ոչ հարևան Ռուսաստանում նույնիսկ դա է անվճար։ Նա փորձ փոխանակում չի դարձել։ Ավելի վաղ է ներդրվել այդ ապահովագրական համակարգը։ Իսկ ապունի վաղն ու հիմա հասկացել եք մայր տաճարի վերահսկման եւ վերաբացման հարցը։ Հրավեր ստացել եմ, բայց ոչ ոման կարծեմ այդ ամսաթվերին դեռ հստակ։ Տիկին Ավանեսյան, մենք տեղեկություն ունենք, որ Հայաստանի երկու քաղաքացի Հայաստանում առաջին ոչ ապրում, օտանավ բակայանում չկա այդ մուտքի ստուգման հետ կապված թեստերը, ուղղակի հարգելի սուչի մասին եք ասում։ Դուք որևէ այլ երկիր
ճամփորդելիս որևէ աեροպորտում ձեզ տուբերկուլոզի թեստ արել են ընդհանուր ես հարցում ինչի վերաբերյալ է հարցը ինչպես է այս օգտարարը ինչը կանխում է այս դեպքերը ես նախ նշեցի տեղեկությունը համապատասխան իրականությանը դուք ձեր տեղեկությունը հայտնեք առողջապահական նախարարությանը ձեզ գրավոր կպատասխանեն շնորհակալություն